Nasıl tok ete tam var Այջան էդոն ակնիշն էի։ Ակնիշն։ Ահազանգը ոնց այս ավանին։ Հա, մի քիչ ճարապուս է, այլ։ Քաղաքացուի Լիլիթ, հա։ Քաղաքացուի Լիլիթ, ահա։ Ահա։ Ոնց որը գտնում է վերակենտանացում բաժնում, որն է փողոցում է գտնում, ոնց։ Հատենց հագրել է, վերակ ենթանացման բարդում, որի վիճակը ծանը, ժամը քանը սինա եղե է դիլիթի ազան։ 20-20 20-20 ազանը, որ հետենց մարդա գտնան։ Չէ, մաղան պատճառ։ Հայ, բանը, ինչ,
Ես էլ քաղաքի համար ուզում եմ։ Ես ասում եմ, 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 ասում